Մենք էլ կարող ենք լինել Քրիստոսի փուրմունքը, չանք գործադրելով։ Մեր սիրելի Բողոս Արաքյալը մեզ մի նամակ է գրել, ու այդ նամակով հայտնում է մի կարևոր իրողություն և սովորեցնում է, որ մենք էլ նույն համարձակություն ունենանք Քրիստոսի խոսքի հանդեպ, ինչպես գենցաղում գործադրելիս, այնպես էլ լեզվով արդապերելիս։ Արաքյալը շնորհակալություն է հայտնում Աստծուն, որ Աստված իր որդու միջոցով մեզ միշտ տանում է հաղթության։ Իր որդու գիտության խոսքի փուրմունքը մեր միջոցով պետք է տարածվի ամեն տեղ։ Իրական քրիստոնյայի կյանքը միջավայրում փուրմունք է տարածում։ Սիրելի Բողոսը մեծ վստահությամբ է ասում, որ ինքը Քրիստոսի փրմունքն է և փրկվածների մեջ, և գորստյան մատնվածների մեջ։ Միթե մենք կարող ենք վստահ ասել այս խոսքերը, չենք կարող, քանի որ մենք առայժմ մարդկային փրմունք ունենք։ Քրիստոսի գենտանության փույրը ոմանց համար մահվան հոդ է, ոմանց համար գյանքի հոդ։ Արաքյալը նաև չափազանց վստահ է ասում, որ ինքը Աստծու խոսքի վաճառքով չի սպաղվում, այլ իրեն համարում է Քրիստոսով գործող ու խոսող մեկը, անգեղծ մի մարդ, որը և քարոզում է և գադարում է քարոզածը։ Իսկ խոսքի վաճառքով սպաղվողներ համարում են նրանց, որոնք քարոզում են, բայց իրենք չեն կատարում իրենց քարոզածը։ Իսկ մեր սիրելի Սուրբ Գրիգոր Դատևացին քարոզողներին և մարդկանց բաժանում է 4 խմբի։ Ինչպես քարոզողը կարող է քարոզել և չբահել իր քարոզածը, այնպես էլ լսողը կարող է լսել և անուշադրության մատնել իր լսածը։ Այս տեսակետները ըստ Բողոս Արաքյալի կգոչվեն խոսքի վաճառքով սպաղողներ։ Բայց քանի որ նաև կան Բողոս Արաքյալի նման քարոզող և քարոզածը կատարողներ, ուրեմն մենք նմանվենք նրանց, որպեսի մենք էլ երբևէ ունենանք Քրիստոսի փուրմունքը Աստծո առջև։ Չէ՞ որ նա մեզ սիրելով ուղարկեց իր որդուն մեր փրկության համար։ Մենք էլ փոխադարձենք մեր սերը, բահելով իր որդու խոսքերը, որը միայն մեր շահերից է փխում։ Գարտանք ամեն օր օրվա պատգամները, դրանք մեզ համար է գրված Բողոս Արաքյալի երկրորդ տուղթը Կորինթացիներին 2:14-17։ Օրվա ընթերցվածք Ավետարան ըստ Ղուկասի 9:1-6։ Եվ նա, գանչելով 12 Արաքյալներին, նրանց զորություն և իշխանություն տվեց բոլոր թևերի վրա, նաև բժշկելու հիվանդությունները, և ուղարկեց նրանց քարոզելու Աստծո արքայությունը և բժշկելու աղտերով վարակվածներին, և ասաց նրանց, ճանապարհի համար ոչինչ մի վերցրեք, ոչ գավազան և ոչ մախախ, ոչ հաց և ոչ արծաթ դրամ, 2 հագուստ մի ունեցեք, որ դունն էլ մտնեք, այնտեղ գիշերեցեք և ապա այնտեղից գնացեք, և նրանք, որ ցեզ չեն ընդունի, որպես վկայություն նրանց դեմ, ձեր ոտքերի փոշին տոտապեցեք, երբ այդ քաղաքից դուրս ելնեք։ Եվ նրանք ելան և շրջում էին քաղաքներում և գյուղերում, ավետարանում էին և բժշկում ամեն տեղ։